Բարև բոլորին, այսօր մենք կխոսենք Facebook-ի մասին եւ ես ձեզ ցույց կտամ, թե ինչպես կարելի է հեշտությամբ ջնջել Facebook-ի account-ը։ Ջնջելու համար մտնում եք վիդեոյի ներքևի սիլկայով, այստեղ կլինի գրված դեակտիվացիա account-ը։ Այդ սխմելով դուք ջնջում եք մենակ Facebook-ի edge-ը։ Սխմելուց հետո գրում եք ձեր parole-ը ու ջնջում եք մենակ Facebook-ի edge-ը, այսինքն այստեղ գրված է, որ Messenger-ը այս տարբերակով մնում է։ Բայց ջնջելուց առաջ այստեղ նաև կա տարբերակ, որ ինչ որ ֆայլեր ունեք, նկարներ ունեք, կարակ քաշեք, սեղմելով սկացած ինֆորմացիա, այնտեղ սա ստեղծում եք պապկա, որով հետո կարողանում եք քաշել ձեր ինֆորմացիան, որը պատրաստ կլինի, չգիտեմ, մոտ մի ժամ, երկու ժամից։ Այստեղ կա նաև տարբերակ ուդալից account, այսինքն սեղմելով ուդալից account, գրում եք ձեր parole-ը, իրականում սեղմում եք Pradalge-ից։ Դրանից հետո ջնջվում է համ ձեր Messenger-ը, համ Facebook-ի edge-ը։ Այսքանը Facebook-ի մասին, եթե դուր եկա վիդեոն, դրեք լայքեր, կիսվեք ընկերների հետ եւ բաժանորդագրվեք իմ YouTube-ի edge-ին։ Շնորհակալություն եւ հաջողություն ձեզ։